ABC մեդիայի ուղիղ եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո։ Կարևոր լուրերը նախ համառոտ։ Ցեղասպանության թանգարանի տնօրենին հեռացրել են պաշտոնից վարչապետի անմիջական հրահանգով ԱՄՆ փոխնախագահին Արցախի մասին գիրք նվիրելու համար։ Ինչու եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Պետական հաշվարկների եւ ազգային ինքնության սահմանը եվրոպական ամբիոնից կառավարության միջանցք, սահմաններ, որոնց մեջ տեղ չունեն եկեղեցին, Արցախը եւ ցեղասպանությունը։ Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունները։ Խոստումներ, որոնք թաղվեցին Երևանի փողոցներում առաջացած փոսերի մեջ, ինչ պատասխան ունի քաղաքապետարանը չկատարած գործերի համար։ Ալիևի հայտարարությունները Անկարայի քննադատության թիրախում են, Բաքուն Էրդողանի փեսային մեղադրում է Ադրբեջանի դեմ արշավի համար։ Եվ Իրանի կառավարությունը փլուզման վտանգի տակ չէ, ինչ է հայտնել ԱՄՆ հետախուզության աղբյուրը։ Ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրենը հեռացվել է պաշտոնից, որովհետև համարձակվել է Միացյալ Նահանգների փոխնախագահին գիրք նվիրել, այն էլ ցեղասպանության ու արցախյան հիմնախնդրի մասին։ Փաշինյանը խոստովանել է, ինքն է հրահանգել հրաժարականի դիմում գրել Էդիտա Գզոյանին։ Վարչապետի խոսքով այն, ինչ տեղի է ունեցել, հակասում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությանը եւ համարվում է սանդվիչ գործողություն։ Այս որոշումը բացահայտում է, թե իրականում ինչի վրա է կենտրոնացած կառավարությունը։ Եվ եթե ունեք պետական պաշտոն եւ որոշել եք որևէ մեկին գիրք նվիրել, նախ համոզվեք, որ ձեր գաղափարները միանգամայն համընկնեն գործող իշխանության արտաքին քաղաքականության հետ։ Թեմային Անիա Բաղյանն է անդրադարձել։ Ես խնդրել եմ, որ նա հրաժարականի դիմում գրի։ Էդիտա Գզոյանի ազատման դիմումի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը։ Ես դա համարել եմ սադրիչ գործողություն եւ խնդրել եմ, որ դիմում գրի։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն գիտնականը հեռացվում է Միացյալ Նահանգների փոխնախագահին Արցախյան հիմնահարցին վերաբերող գիրք նվիրելու համար։ Մինչ Փաշինյանի հայտարարությունը լուրեր էին շրջանառվում, թե Գզոյանին հեռացնում են աշխատանքից Ծիծեռնակաբերդում ընթացող շինարարության պատճառով։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը սակայն խուսափում է մեկնաբանել կատարվածը։ Կարծում եմ կարող եք իրեն դիմել։ Շնորհակալություն։ Այդ շղթայում դեռ պակասում է Գզոյանի արձագանքը, զանգերը, նամակները անպատասխան են մնում։ Փաշինյանի որոշումը խախտում է գիտնականի ակադեմիական ազատությունը, նշում է Ղուկասյանը։ Ակադեմիական ազատությունը, գիտական ազատությունը, թանգարանային գործին վերաբերող ազատությունը ճնշվում է եւ պետք է թանգարան ինստիտուտներ, ակադեմիական հաստատությունները կրկնեն պետական նարատիվները։ Սա շատ վատ տեղ տանող երևույթ է։ Ակադեմիական ազատությունն ամրագրված է միջազգային մի շարք փաստաթղթերում, այդ թվում Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն էլ ընդունել է ուսուցման եւ գիտնականների կարգավիճակի մասին առաջարկություն, որտեղ ամրագրված է գիտնականներն ու դասախոսները պետք է ունենան ազատություն առանց քաղաքական կամ տնտեսական ճնշման։ Փաշինյանի ակադեմիական ազատությունը խախտելու քաղաքականությունը նոր չէ, նշում է ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանը։ Մենք ունենք հերթական ցինիկ դրսևորումը ներկա իշխանությունների Ծիծեռնակաբերդի հանդեպ։ Դա սկսվեց 18 թվականին Արայիկ Հարությունյանի խուլիգանական ներխուժումով, հիշում եք աղմուկը, սկանդալը, որ սարքեցին, ոչնչից, այսինքն որևէ կոնֆլիկտ չկար իրենց հետ, որևէ հիմք չկար բախուման, բայց իրենք գնացին, ստեղծեցին այդ սկանդալը, որպեսզի ես թանգարանում որևէ այլ պաշտոն, տնօրենից ժամկետը լրացել էր, գիտեք, որևէ այլ պաշտոնի չմնամ։ Միացյալ Նահանգների փոխնախագահին Սումգայիթի եւ Բաքվի ջարդերի պատմությունն ու արցախյան հակամարտությունը ներկայացնելը սադրիչ որակելն ու աշխատանքից հեռացնելը հստակ վերաբերմունք է թե արցախյան հարցի, թե ցեղասպանության ճանաչման, ընդգծում է Ղուկասյանը։ Հայաստանի պետական քաղաքականությունը ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում փոփոխվել է, բայց նաև մենք տեսնում ենք, որ փոփոխվում է ցեղասպանության հարցի վերաբերյալ առհասարակ խոսույթը, նարատիվները, որոնք առնչվում են հայոց ցեղասպանության խնդրին, ոչ միայն պետական քաղաքականությունը կամ միջազգային ճանաչման գործընթացին սատար կանգնել, ինչը ֆիքսված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում։ Նոր սահմանադրությունում հղում չեն անի, ասաց Փաշինյանը։ Փետրվարին Ծիծեռնակաբերդ այցից հետո Վենսը նվեր ստացավ Արցախյան հիմնահարցին վերաբերող գիրք, իսկ ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը հեռացման դիմումի պահանջը։ Անիա Բաղյան, Սայդա Մակարյան, Մհեր Դավթյան, Նոնա Գևորգյան, ABC Media։
Կառավարությունը նորից 4.6 միլիարդ դրամի պարգևավճարներ կբաժանի։ Համապատասխան որոշման նախագիծը հաստատվեց կառավարության այսօրվա նիստում։ Գումարն ուղղվելու է 2025 թվականի երկրորդ կիսամյակի համար։ Պաշտոնապես պարգևավճարների բաժանման այս որոշումը կոչվում է պետական կառավարման համակարգի առանձին մարմինների կատարողականի գնահատման եւ դրա հիման վրա խրախուսում։ Կառավարությունը նաև քննարկել է շողակաթ հեռուստաընկերության հարցը, որոշում է ընդունել, ըստ որի շողակաթ հեռուստաընկերության լուծման գործընթացն ավարտին հասցնելու համար կհատկացվի 22 միլիոն դրամ։ Կառավարության հարցերը քննարկելուց եւ որոշումներ ընդունելուց հետո Փաշինյանը պատասխանել է լրագրողների հարցերին, հայտարարել, որ նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղում չպետք է լինի, որովհետեւ այն կառուցված է կոնֆլիկտի տրամաբանության վրա։ Նաեւ ասել է, որ Արցախանունը նույնիսկ պատարագի ժամանակ հիշատակելը կարող է ընկալվել որպես պատերազմի կոչ։ Շարժվում ենք խաղաղության ճանապարհով, թե պարզապես հրաժարվում սեփական քաղաքական օրակարգից, Սեդա Մակարյանն է ներկայացնում։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունները նախ Եվրոպայում, ապա Երևանում քաղաքական բանավեճերի նորալիք են բարձրացրել։ շատերն են Հայաստանում հարցնում, թե երբ Հայաստանը կդառնա Եվրոպական միության անդամ։ Մեր պատասխանը հստակ է։ Որևէ երկիր առանց Եվրոպական միության չափանիշներին համապատասխանելու չի կարող դառնալ Եվրամիության անդամ։ Հայաստանի եվրոպական ուղղությունը շարունակում է մնալ իշխանությունների քաղաքական օրակարգում։ Ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանը կարծում է, այս նպատակին հասնելու համար իշխող քաղաքական ուժը պատրաստ է ճկել ու ձևախեղել Հայաստանն ու ազգային արժեքները, որքան Եմեն պահանջի։ Առանց որևէ սահմանափակման դա կլինի հողային զիջումներ, անունը կդնի TRIP, դա կլինի պատմության, հավատքի, կրոնի, ժողովրդի ազատությունների հետ կապված, Արցախի հետ կապված, էական չէ, ինքը ամեն զիջման պատրաստ է, յուրատեսակ եւ յուրօրինակ հաշվետվություններ ներկայացնում, որ իր աթոռի պահպանությունը հանկարծ հարցականի տակ չդրվի։ Փաշինյանը Ստրասբուրգում Եվրախորհրդարանի ամբիոնից կրկին խոսեց հայ առաքելական եկեղեցու մասին, թիրախավորեց հոգևորականներին։ Մարտը Եվրոպական խորհրդարանի ամբիոնից պատմում է, թե հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսները խախտել են ինչ որ իրեն հայտնի հոգևոր կանոններ, ազդեցության գործակալներ են եւ ուզում են խանգարել իր խաղաղությանը։ Մարտը 2018-ից ի վեր ոչ Արցախյան բանակցային գործընթացում, ոչ պատերազմից առաջ, ոչ դրա ընթացքում, ոչ դրանից հետո եւ ոչ էլ մինչեւ այսօր հենց այսպես էլ չի հասկացել, թե որտեղ ինչ կարելի ասել, ինչ չի կարելի ասել, ինչ են քեզանից ակնկալում, ինչը որևէ մեկին չի հետաքրքրում եւ ինչն է մատնում քո թուլությունը, տգիտությունը, վախերը եւ պարզ տկարամտությունը։ Ալիևին ու Կոբախիձեին Ստրասբուրգում շնորհակալություն հայտնելուց հետո Փաշինյանը նույն գիծը շարունակել է արդեն Երևանում կառավարության նիստից հետո տեղի ունեցած ճեպազրույցում։ Ես այն օր գնացել եմ պատարագի եւ բանից հնչում է։ Պատարագին հնչում է։ Ընդ որում պատարագի ընթացքում հնչում է ոչ մի անգամ։ Արցախի հանրապետությունը դա չնշանակում։ Այդ նշանակում է պատերազմի կոչ։ Եվրախորհրդարանում հնչեցրած ելույթը նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը զեկուցագրի է նմանեցնում։ Նրա խոսքով Փաշինյանը եվրոպացի գործընկերներին փաստացի զեկուցում էր, որ իշխանությունը պահպանելու համար պատրաստ է չխնայել ոչինչ։ Դա իր նախընտրական գործընթացներում անդիմադիր ուժերի ներկայությամբ բռնարարքներ ներկայացնելու հայտ էր, տեղեկացնում էր իր եվրոպացի գործընկերներին։ Այն եվրոպացիներին, որոնք ընդհանրապես լռում են մարդու իրավունքների, կոպիտ տարբեր երկրներում, կոպիտ խախտումների պարագաներում։ Արցախի թեման սակայն այս օրերին իշխանության հայտարարություններում հնչում է ոչ միայն եկեղեցու համատեքստում։ Կառավարության նիստից հետո Փաշինյանը հայտարարել է, որ ապագա սահմանադրությունը անկախության հռչակագրին հղում չի անելու։ Եվ սա կոչվում է հրանցում որպես խաղաղություն։ Սա է խաղաղությունը։ Իհարկե, պարկել, ստորանալ, ծնկաչոք մնալ, չերևալ հանգարցակի։ Այդ գնով խաղաղությունը ոչ արժանապատիվ մեզ հայերից պետք չէ։ Սա չի նշանակում, ես կողմ եմ պատերազմին։ Ես ասում եմ, կա արժանապատիվ խաղաղություն հաստատելու, այդ թվում նաև միջազգային հանրության աջակցությամբ եւ միջազգային իրավունքի օգտագործմամբ։
ռեալ հնարավորություններ։ Միևնույն ժամանակ վարչապետը խոսել է նաև վերջին շրջանում լայն արձագանք ստացած մեկ այլ որոշման մասին։ Փաշինյանը հայտարարել է, որ հենց իր որոշմամբ է աշխատանքից ազատվել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը։ Մասնագետները վստահեցնում են, փորձում են ընտրությունից առաջ վախի մթնոլորտ ստեղծել։ Պարզապես հաշվանդալում են հանգամանքը, որ ընտրությունները մոտենում են, ինքը փորձելու է մարդկանց վախեցնել, որ եթե ինքը չլինի իշխանության, ապա կլինի պատերազմ, ինքը հենց այդ տրամաբանությամբ կփաթեթ սկսել է իր նախընտրական արշավը։ Եվ Եվրոպայում իր ելույթները, եւ կառավարության նիստի ժամանակվա ելույթները, բոլոր ելույթների գլխավոր նպատակը ընտրություններն են։ Այս հայտարարությունները նոր հարցադրումներ են առաջ բերել, որտեղով է անցնում պետության արտաքին քաղաքական հաշվարկների եւ ազգային պատմական հիշողության միջև սահմանը, երբ պետական մակարդակով քննադատության են ենթարկվում եկեղեցին, Արցախի թեման կամ ցեղասպանության հարցը բարձրացնող կառույցները, հասարակության մի հատվածի համար դա դիտվում է որպես քաղաքական նոր ուղեգիծ։ Սա է Եվրոպան։ Հիմա պարզ է, որ այս պայմաններում նա 15 միլիոն եվրո գումար է տվել, նպատակը մեկն է, ցանկացած գնով պետք է հաղթես։ Ինչ իրավունքներ, ինչ օրենք, ինչ սահմանադրություն, ցանկացած գնով։ Այդ ֆոնին ակնհայտ է դառնում, որ իշխանությունների հայտարարություններն այլևս միայն ներքաղաքական քննարկումների թեմա չեն։ Եկեղեցուն, Արցախին եւ ցեղասպանությանն առնչվող հարցերը, որոնք երկար տարիներ ընկալվել են որպես հայկական ինքնության եւ պետականության առանցքային բաղադրիչներ, քննադատվում են եվրոպական ամբիոնից, Հայաստանի առաջին դեմքի կողմից։ Սադամ Ակաջյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Թեմայի վերաբերյալ քիչ անց զրուցելու են վերլուծաբան Արման Աբովյանի հետ։ Մինչև Փաշինյանը ներսում աղմկահարույց հայտարարություններ էր անում, դրսում բողոքի ակցիա էր։ Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամները կառավարությանը փոխանցել են հիմնավորված փաստաթուղթ, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում 2025 թվականին Ադրբեջանի իրականացրած նոր ներխուժումներին, դիրքային բարելավումներին եւ ամրացման աշխատանքներին։ Փաստաթուղթը ներառում է նաեւ կոորդինատային տվյալներ։ Խաղաղություն երբևիցե չի լինելու, որովհետև սրանք են իշխանության։ Ու խաղաղությունը Ադրբեջանն է այսօր թելադրում։ Այսօր իրան պետք է որ խաղաղության անվան տակ մեզի թմրեցնի, իր քայլերը անի, որպեսզի մի անգամից շատ արագ կարճ հարցի լուծումը ունենա։ Այսինքն նրանք վերջնակ նպատակը այդ բարձունքները չեն, եթե վերցնեք մենակ բարձունքները չեն։ Նրանց նպատակը Հայաստանի Հանրապետություն պետությունը որպես այդպեսին ոչնչացնելն է։ Իսկ Երևանի ավականու հերթական նիստն այսօր վերածվել էր հիշեցման դասի։ Ավականուն դիմադիր անդամները հիշեցնում էին քաղաքապետարանի խոստումները, որոնք քաղաքային իշխանությունը ասել է ու չի արել։ Սկսած չնորոգված ճանապարհներից մինչև շինթույթվություններ ու մանկապարտեզներ։ Ինչ հարցեր ու պատասխաններ ունի քաղաքային իշխանությունը, ռեպորտաժում։ Ձերը, որն ասում եք մեր ձևով անում ենք, ձերը ձեր ձևով չի։ Ձերը ասենք չանենքն է։ Երևանի ավականու ընդդիմադիր անդամ Մեսրոպ Մանուկյանը հերթական նիստին խոստացված ու չիրականացվածն է թվարկում։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ ժողովրդին ասե ու խաբել եք ՔՊ-ականներ։ Մինչև 2025 թվականը կառուցելու ենք Մերքոնյան Իսակով Արշակունյաց պողոտաները կապող շուրջ 2 կիլոմետր ճանապարհը, որը այս տարի ասում ենք կսկսենք։ Սուտ, ասե խաբել եք մարդկանց, որ 25-ին պատրաստ է լինելու։ 25-ին կառուցելու ենք Արշակունյաց Գրիգոր Լուսավորի ճանապարհային նոր հանգույցը։ Երբ է կտեղով անցը Տիգրան Ավնյան վերջի անգամ, ասեք մեր ժողովրդին։ Մանուկյանը հիշեցնում է այն հատվածները, որոնք պիտի կառուցվեին՝ Արևելյան շրջանցիկ ճանապարհ, Ուլնեցի Ռուբինյան վերջնամասից մինչև Աջարյան փողոց ճանապարհ, Հայրենի կինոթատրոնի ավտոհանգույց, Նոր-Նորքի Միասնիկյան պողոտային կապող 1.5 կիլոմետր ճանապարհ ու էստակադա։ Լուրջ եք ասում, այդ էստակադան ուր, հա ժողովուրդ։ Հետո հերթը մանկապարտեզներինն էր, ուր են խոստումները, որ մինչև 2025 թվականը բոլոր մանկապարտեզները նորոգված կլինեն։ Այսօր 7000 երեխա հերթի մեջ է մանկապարտեզի։ Կոյունի վրայի մանկապարտեզը փակում եք, մոռանում եք։ Հիմնը հատակ ավիրում եք, չկա այդ մանկապարտեզ, գնում ես տեղը չի երևում։ Ավականում մյուս գործընկերներն էլ հիշեցրին հաղթանակ թաղամասի մանկապարտեզի մասին, ինչ միջոցներով պիտի կառուցեն։ Այդ 80 մանկապարտեզը, պարոն Ավինյան, որ խոստացել էիք հաղթանակ թաղամասի բնակիչներին, այդ ինչ ձևով ենք անելու, եթե բյուջեը մարտացոլված չէ։ Քաղաքային իշխանության ներկայացուցիչները պարզաբանեցին 80 մանկապարտեզի համար Երևանի քաղաքապետարանի շինարարության եւ բարեկարգման վարչությունը նախապես պատվիրել է նախագծային փաստաթղթերը։ Ներկայում դրանք համալիր փորձաքննության փուլում են, իսկ եզրակացությունը ստանալուց հետո նախագծերը կփոխանցվեն համապատասխան գործընթացների համար, բայց պատասխանը ավականու ընդդիմադիր անդամին չբավարարեց։ Նախ Տիկին Խաչատրյան այդ 80 մանկապարտեզի հետ որ ասում եք նախագիծը
աշխատանքներ են տարվում, այսինքն 22 դպրոցի Գևորգ Արշակյանի դպրոցի նման աշխատանքները տարվում են, որ մինչ օրս 17 թվականից մինչև հիմա այդ դպրոցը տենց կեսը սարկված է, կեսը ոչ նմանատիպ ձևով ենք անելու, թե այդ մանկապարտեզը իրականում կառուցվելու է ու հրատապ ձևով է կառուցվելու։ Հերթահասավ բարձրացված աշխատավարձերին։ Տարօրինակ վարքագիծ են համարում ընդդիմադիրները, որ խորհրդարանական ընտրություններից մի քանի ամիս առաջ բարձրացան մանկապարտեզի աշխատակիցների աշխատավարձերը, բայց դրանից առաջ նույն խնդրանքով գրությունը մերժվել էր։ Ես գրությունով դիմել էի ձեզ, որպեսզի աշխատակիցների աշխատավարձը բարձրացվեր, ու այս գրության մեջ ես գրել էի մանկապարտեզների եւ պոլիկլինիկաների։ Դուք մերժել եք, պոլիկլինիկաների մասով պատճառաբանել եք, որ դա առողջապահության նախարարի տիրույթում է, այս մանկապարտեզների մասով մերժել եք։ Սա եղել է 25 թվականի վերջին։ Ուստի դրա համար եմ ասում, սա ձեզ թելադրված որոշում էր։ Ես քաղաքական ղեկավարի կողմից, իմ կարծիքով, քաղաքական ղեկավարի կողմից թելադրված որոշում էր։ Ավինյանը հիշեցրեց, քաղաքապետարանը մանկապարտեզի աշխատակիցների աշխատավարձերը 15-ից 31%-ով բարձրացրել է նաև 2024 թվականին։ Հետո հիշեցրեց նաև գրադարանների աշխատակիցների, երաժշտական, գեղարվեստի, նաև մշակութային եւ մարզական դպրոցների աշխատակիցների աշխատավարձերի բարձրացման մասին, հիմնավորելով, որ Երևանի քաղաքապետարանը եռապատկել է սեփական եկամուտները ու դրա հաշվին կարողանում են աշխատավարձ բարձրացնել, բայց ավականու ընդդիմադիր անդամը մեկ այլ հիշեցում ուներ։ Նա ձեր ժամանակ կառուցած մանկապարտեզներին նայեք, դրանց որակին նայեք, դրա մասին իմ գործընկերները նկարել են, մեկը հենց Մեծրոպ Մանուկյան, կամ այնտեղ կան մանկապարտեզներ, որ ավարտվել են, ու այդ մանկապարտեզների բակերը բարեկարգ չեն, այդ մանկապարտեզները չունեն ապաստարաններ, եւ վերջապես ձեր իշխանությունն է, որ ասում եք կառուցել ենք, հիշեցնեմ, ձեր իշխանության օրոք 200-ից ավել մանկապարտեզ, 200-ից ավել դպրոց տվել եք թուրքերին։ Շինթույլտվությունների հարցն էլ քննարկվեց ու քանի որ ըստ ավականու անդամի ոչ մի դիմորդ մերժում չի ստացել, առաջարկեց քաղաքապետ Ավինյանին բարերարի կոչում տալ։ Նույնիսկ ուզում եմ առաջարկեմ Քրոյանի փոխարեն ձեր անունը դնեն այդ փողոցի վրա։ Որտեվ դուք ձեր հայցողությամբ անկանոն բարձրակ շենքերի շինթույլտվություններ եք տալիս, միտեղ 15, միտեղ 20, միտեղ 35, 100 Ըստ Սարոկյանի Երևանում այս տեսակ շինթույլտվությունների աճող պատկերը կարող է կոռուպցիոն ռիսկեր ստեղծել։ Նա օրինակ է բերել Պոլիտեխնիկի հարակից տարածքում նախատեսվող շինարարությունը, պնդելով, որ այդ հատվածում ավելի բարձր հարկայնությամբ շենք կառուցելու թույլտվությունը կառուցապատողին կարող է զգալի տնտեսական առավելություն տալ։ Ավականու անդամը քննադատեց նաև, որ քաղաքում նոր շինարարություններին զուգահեռ բավարար ուշադրություն չի դարձվում ենթակառուցվածքներին, կոյուղուն, սոցիալական ենթակառուցվածքներին եւ կանաչ տարածքներին։ Պարոն Զարոկյան, ուզում եմ հիշեցնել, որ ձեր խմբակցության առաջնորդի քաղաքապետ լինելու օրոք Երևանի քաղաքապետը տարատեսակ շինթույլտվություններ է տվել։ Պարոն Զարոկյան, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ձեր խմբակցության առաջնորդի քաղաքապետության օրոք Երևան քաղաքը այդ շինթույլտվություններից, այդ ճարտարապետական հատակագծերի, այդ ճարտարապետական առաջադրանքներից Դες մոտավորապես 0 դրամ է հավաքագրել։ Մեծրոպ Մանուկյանն էլ հակադարձելու եկավ։ Մի որը որ լավն է, ասում եք մենք ենք եղել, որը որ վատն ասում եք Հայկ Նամարության եղել։ Մատ կողքից նայեք, էլի ծիծաղ չի առաջացնում էդի։ Չէ, ուղղակի ուզում եմ հասկանալ, էլի։ Քաղաքական պատասխանատվությունն եղել է կրողը դուք էլ ուզիլ տեղը ինչ որ մեկին մեղավոր մի կարգեք։ Իսկ վերջում Վարդաշենի հանրակացարանների բնակիչների խնդրի մասին։ Ըստ Ավինյանի Վարդաշենի վթարային շենքի հարցը նախատեսվում է լուծել այս տարվա ընթացքում։ Կառավարությունը պետք է դրանք ճանաչի գերակա շահ, ինչի արդյունքում բնակիչներին կտրամադրվի փոխհատուցում։ Իրանի նոր գերագույն հոգևոր առաջնորդ Մոջթաբա Խամենեին պաշտոնը ստանձնելուց հետո առաջին ուղերձն է հղել։ Մենք չենք հրաժարվի մեր նահատակների արյան վրեժխնդրությունից, հայտարարել է նա ու տեղեկացրել, որ շարունակելու են փակ պահել Հորմուզի նեղուցը։ Խամենեին նշել է, որ իրենց հարվածներն ուղղված չեն հարևաններին, իսկ տարածաշրջանում Միացյալ Նահանգների բոլոր բազաները պետք է անհապաղ փակվեն։ Հակառակ դեպքում դրանք կենթարկվեն հարձակման։ Իսկ ինչ նշանակություն ունի Հորմուզի նեղուցը տարածաշրջանի եւ աշխարհի համար, քանի օր առաջ էինք անդրադարձել թեմային։
Մերձավոր արևելքում լարվածության խորացման ֆոնին Եվրամիությունը փորձում է վերադասավորել իր էներգետիկ առաջնահերթությունները։ Եվրահանձնակատար Դան Յորգենսենը հայտարարել է, որ գտնվում է Բաքվում ԵՄԱ-Ադրբեջան էներգետիկ գործակցությունն ամրապնդելու նպատակով։ Այնուամենայնիվ ես չեմ կարծում, որ ադրբեջանական ուղղությունը այս բարիդրությամբ Եվրոպայի համար առաջնահերթություն է, հատկապես ստեղծված ճգնաժամային պայմաններում, դա կարևոր ուղղություն է, ինչ խոսք, բայց դա կրկնում եմ այն ծավալը չի, որը կարող է ապահովել Եվրոպական միության գազային եւ առհասարակ էներգետիկ անվտանգությունը։ Ադրբեջանի դերը հատկապես կարևոր է ԵՄ հարավարևելյան երկրների համար, սակայն ոչ ամբողջ միության մասշտաբով։ Էներգետիկ անվտանգության փորձագետ Վահե Դավթյանը հարցը դիտարկում է թվերի եւ ենթակառուցվածքների համատեքստում։ Նա հիշեցնում է, որ մինչև 2027 թվականը նախատեսվում է հարավային գազային միջանցքով մատակարարումները կրկնապատկել մոտ 10 միլիարդ խորանարդ մետրից հասցնելով 20 միլիարդի։ Ավելացնում արդյոք սա Ադրբեջանի դեր եւ նշանակությունը Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման գործում, իհարկե, բայց եթե հարցը դիտարկում ենք թվերով եւ լոգիստիկ առումով, ապա իհարկե այստեղ առաջանում են մի շարք հարցեր եւ ասպեկտներ, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Միևնույն ժամանակ Եվրամիության տարեկան գազի սպառումը կազմում է շուրջ 400-ից 450 խորանարդ մետր։ Ոստի նշված ծավալը չի կարող արմատապես փոխել եվրոպական էներգետիկ պատկերը։ Դավթյանը կարևորում է նաև Թուրքիայի գործոնը, նշելով, որ ռազմավարական նշանակություն կարող է ստանալ նրա դերը որպես գազատրանսպորտային հանգույց։ Խոսքը թուրքական հոսք եւ երկնագույն հոսք գազամուղերով ռուսական գազի հնարավոր վերաարտահանման սցենարի մասին է։ Այստեղ Թուրքիան փորձում է դիրքավորվել որպես շատ կարևոր գազատրանսպորտային հաբ եւ չի բացառվում այն սցենարը, որի ներքո Թուրքիան էապես կավելացնի բնական գազի ներկրումը Ռուսաստանի Դաշնությունից վերոնշյալ գազամուղերով, վերաարտահանելով այն եվրոպական շուկա։ Եվրոպայում սա իհարկե քաղաքական նկատառումներից ելնելով դիտարկում են որպես խիստ բացասական սցենար, բայց այնուամենայնիվ հնարավոր սցենար։ Իսկ արդյոք Ադրբեջանի դերը էապես մեծանում է։ Էներգետիկ անվտանգության փորձագետ Արթուր Ավետիսյանի գնահատմամբ ներկայումս խոսքը առավելապես քաղաքական հայտարարությունների մասին է, ոչ թե արագ գործնական արդյունքների։ Նրա խոսքով նույնիսկ ձեռք բերված պայմանավորվածությունների ամբողջական իրագործման դեպքում Ադրբեջանը լավագույն դեպքում կարող է ապահովել Եվրամիության գազային պահանջարկի մոտ 5%-ը։ Ներկա պահին այդպիսի արագ դիվերսիֆիկացիա, ինչպես ասում են մեր մոտ ասել, չի կարող ապահովել որևէ պետություն, այդ թվում Եվրամիության երկրները առանձին կամ միասնաբար։ Հա, կարող է Ադրբեջանը որոշակիորեն ավելացնի արտահանումը եվրոպական երկրներ, բայց հիմնականում Ադրբեջանի կարևորությունը ամբողջ Եվրամիության համար շատ ուղղված է։ Ավետիսյանը նույնպես ընդգծում է տարանցիկ հնարավորությունների կարևորությունը եւ նշում, որ կտրուկ դիվերսիֆիկացիա այս փուլում իրատեսական չէ։ Նա հիշեցնում է նաեւ թուրքական հոսք եւ երկնագույն հոսք խողովակատարերով դեպի Եվրամիություն ուղղվող գազի հնարավոր տարբերակը։ Այսինքն կարող այնպես իրավիճակը ստեղծվի, որ Եվրամիությունը ստիպված լինի այդ տարբերակը դիտարկել։ Փորձագետների գնահատմամբ Ադրբեջանը շարունակում է կարևոր գործընկեր մնալ հատկապես հարավային Եվրոպայի երկրների համար, սակայն չի կարող դառնալ Եվրոպայի էներգետիկ անվտանգության առանցքային հենասյունը։ Իսկ Թուրքիան, լինելով եվրոպական համակարգին միացած մի շարք գազամուղերի հանգույց, կարող է նշանակալի դեր ստանձնել հնարավոր վերաարտահանման սցենարներում։ Անահիտ Սարգսյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Այս ֆոնին Միացյալ Նահանգները որոշել է մեղմել պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ, ինչ նպատակ ունի այս հաշվարկը ռեպորտաժում։ Նավթի գնի շուրջ աշխարհաքաղաքական խաղը նոր փուլ է մտնում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ նավթի գնի նվազեցման նպատակով Վաշինգտոնը կարող է չեղյալ հայտարարել որոշ պատժամիջոցներ։ Հայտարարությունը հնչել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսով զրուցելուց հետո։ Ավելին, Թրամփը չի բացառել, որ այդ սահմանափակումները հետագայում նույնիսկ կարող են չվերականգնվել։ Ով գիտի, գուցե կարիք չլինի դրանք նորից սահմանել։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով 2022 թվականից սկսած արևմտյան երկրները Ռուսաստանի նավթագազային ոլորտի նկատմամբ մի շարք պատժամիջոցներ են կիրառել, որոնք զգալի ազդեցություն են ունեցել արտահանման ծավալների վրա։ Վերջին սահմանափակումները նույնիսկ ավելի խիստ են եղել։ Եվրոպան ընդհանրապես հրաժարվել ռուսական նավթից, ինչպես նաև ասիական երկրները պետք է զգալի կրճատեին գնումները Ռուսաստանից, կամ նաև ռուսական նավթի համար նախատեսվում էր այսպես վերին առաստաղ $60 շրջանակում, այսինքն իրավունք ունեի $60-ից ավել վճարել ռուսական նավթի համար մեկ բարելի հաշվով։
Տնտեսագետը նաև ընդգծել է, որ համաշխարհային շուկայում տատանումների, Իրանի շուրջ լարվածության եւ Հորմուզի նեղուցի փակ լինելու պատճառով Ռուսաստանը շարունակում է մնալ նավթագազային ոլորտի կարևոր խաղացող։ Բարեմուտքը հատկապես մեծ պահանջարկ եւ կարիք ունի ռուսական նավթի եւ գազի եւ նրանք ստիպված են այդ քայլի գնալ հաշվի առնելով այն, որ հակառակ դեպքում իրենց մոտ ունենան կտրուկ գների աճ եւ արդեն իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1 գալոն բենզինը թանկացել է մոտավորապես $5 չափով կամ մոտ 15%-ի չափով, որը ոչ միայն ներքին խնդիրներ կարող է առաջացնել, այլ արտաքին։ Պարսյանը նշում է, որ այս իրավիճակում Ռուսաստանը շահում է, իսկ նոյեմբերին սպասվող ընտրությունների ֆոնին Ամերիկայի նախագահը փորձում է իջեցնել նավթի եւ գազի գները, որպեսզի մեղմի հասարակության դժգոհությունը եւ ընտրությունում ուժեղ դիրքեր ունենա։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանն էլ ընդգծում է, որ պատժամիջոցների թուլացումը անհրաժեշտ է նաև էներգետիկ շուկայում խոշոր ճգնաժամից խուսափելու համար, քանի որ Մերձավոր Արևելքում այս պահին արդյունաբերությունը գրեթե կանգնած է, իսկ լիարժեք վերականգնումը կարող է տևել շաբաթներ կամ նույնիսկ ամիսներ։ Ռուսաստանը դիտվում է շուկայում հարաբերական թեկուզ կայունություն ապահովելու միջոց հաշվի առնելով Ռուսաստանի նավթագազային ռեսուրսները։ Մենք թերևս պետք է արձանագրենք նաև, որ գործ ունենք երկու միջուկային գերտերությունների հետ, գործ ունենք աշխարհաքաղաքական մի իրավիճակի հետ, որտեղ փաստացի կարմիր գծերը ջնջվում են գործնականում եւ միակ գործուն կարմիր գիծ մնում է հենց միջուկային բաղադրիչը եւ հասկանալի է, որ այս պայմաններում միջուկային գերտերությունների առավել եւս մյուսների հանդեպ անհամեմատ ավելի մեծ եւ ավելի սարսափելի միջուկային պոտենցիալ ունեցող տերությունների միջև երկխոսությունը ոչ միայն տրամաբանական է թվում, այլ նաեւ անխուսափելի։ Բադալյանը ընդգծել է, նման հայտարարությունները հաճախ ունեն նաև աշխարհաքաղաքական ենթատեքստ։ Թրամփի խոսքերը կարող են դիտարկվել որպես Մոսկվայի հետ որոշակի պայմանավորվածությունների արդյունք կամ այդ գործընթացի մաս։ Հատկանշական է, որ երբ նավթի գները դեռ չէին հասել $100 սահմանին, ռուս-ամերիկյան բանակցային գործընթացում Պուտինի հատուկ բանագնաց ուղղակի ներդրումների հիմնադրամի ղեկավար Կիրիլ Դմիտրիևը հայտարարեց, որ նավթի գինը անպայման կհատի $100 եւ հենց այդ ժամանակ խոսեց այն մասին, որ նահանգների հետ քննարկում են նավթի ոլորտում Ռուսաստանի դեմ պատժամիջոցները թույլատնելու հարցը։ Կրկնեմ, սա այն ժամանակ էր, երբ նավթը դեռ չէր հասել $100-ին։ Ռուսաստանն իր հերթին նախորդ տարի Իրանի հետ ստորագրել է ռազմավարական գործընկերության լայնածավալ պայմանագիր, որը ընդգրկում է նաև միջուկային խաղաղ ծրագրի եւ պաշտպանական ոլորտի գործակցություն։ Ռուսաստանը չի կարող անտեսել այդ պայմանագրի հանգամանքը Իրանի շուրջ ստեղծված իրավիճակի առումով եւ նույնը նաեւ չի կարող անտեսել Միացյալ Նահանգները, որքան էլ Թրամփը այդպես փորձում է ներկայանալ աշխարհակալի տեսքով նաեւ այս պատերազմում եւ հետեւաբար կրկնեմ, այդ հանգամանքը ու միջուկային կայսրություն լինելու հանգամանքը ստիպում է բնականաբար վարել երկխոսություն։ Բադալյանը հիշեցնում է, որ Թրամփի պաշտոնավարման ընթացքում Ռուսաստան-ԱՄՆ երկխոսությունը շարունակվել է տարբեր փուլերով։ Օրինակ, Ալյասկայում կայացած հանդիպումները ցույց տվեցին, որ որոշ դեպքերում Միացյալ Նահանգները պատրաստ է քննարկել Ռուսաստանի նկատմամբ սահմանված որոշ պատժամիջոցների վերանայումը։ Այս հանգամանքի օգտին է խոսում այն, որ Ռուսաստանի նախագահի հատուկ բանագնացը հենց տնտեսական ոլորտի ներկայացուցիչ է։ Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը ըստ Բադալյանի բացել է նոր շերտեր։ ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը կարող են տարբեր հարցերում ունենալ հակադիր դիրքեր, սակայն միևնույն ժամանակ պահպանել որոշակի պայմանավորվածություններ։ Բադալյանի խոսքով Վաշինգտոնի եւ Մոսկվայի քննարկումները հիմնականում ընթանում են փաթեթային տրամաբանությամբ, հաշվի առնելով մի շարք գործոններ՝ միջազգային էներգետիկ շուկայի իրավիճակը, երկկողմ հարաբերությունների ընթացքը եւ Իրանի դերակատարությունը տարածաշրջանում։ Սվետլանա Պետրոսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ ԱՄՆ հետախուզության տվյալներով Իրանի ղեկավարությունը շարունակում է պահպանել վերահսկողությունը եւ դեռևս փլուզման վտանգի տակ չէ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի գրեթե 2 շաբաթ տևող ռմբակոծություններից հետո։ Reuters-ը գրել է, որ հետախուզությունը վկայում է Իրանի հոգեվորականության միասնության մասին, չնայած գերագույն հոգեվոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեի սպանությանը։ Իսրայելցի բարձրաստիճան պաշտոնյան գործակալությանը հայտնել է, որ իսրայելցի պաշտոնյաները եւս փակ քննարկումներում խոստովանել են, որ չկա որևէ երաշխիք, որ պատերազմը կհանգեցնի Իրանի կառավարության անկմանը։
Անվտանգության խորհուրդը բանաձև է ընդունել, որով պահանջում է Իրանից անհապաղ դադարեցնել մի քանի արաբական պետությունների վրա հարձակումները։ Փաստաթղթում թվարկված են Պարսից ծոցի եւ Մերձավոր Արևելքի մի քանի երկրներ, որոնք թիրախ է դարձրել Իրանը։ Սակայն բանաձևում չեն նշվում Միացյալ Նահանգների եւ Իսրայելի գործողությունները։ Ընդունված բանաձևը դատապարտում է Բահրեյնի, Քուվեյթի, Օմանի, Քաթարի, Սաուդյան Արաբիայի, Միացյալ Արաբական Էմիրությունների եւ Հորդանանի թիրախների վրա Իրանի հարվածները եւ պահանջում է դրանց անհապաղ դադարեցում։ Իրանը մերժել է այս բանաձևը։ ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչ Ամիր Սայիդ Իրավանին անվտանգության խորհրդի հակաիրանական բանաձևը անվանել է ծանր անարդարություն եւ հայտարարել, որ Թեհրանը չի ճանաչում այդ փաստաթուղթը։ Նա ասել է, որ չնայած այսօր թիրախը Իրանն է, վաղը ցանկացած այլ անկախ պետություն կարող է թիրախ դառնալ։ Իրանում պատերազմը կարծես խաթարել է Թուրքիայի եւ Ադրբեջանի ժողովուրդների հարաբերությունները։ Թվում էր Անկարայի եւ Բաքվի հարաբերությունները վերջին տարիներին հասել են աննախադեպ սերտության, սակայն Իրանի շուրջ նոր լարվածության ֆոնին թուրքական տեղեկատվական դաշտում սկսվել է անսպասելի բանավեճ։ Այստեղ արդեն բացահայտ քննադատում են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, նրան մեղադրելով Իսրայելի շահերը սպասարկելու համար։ Բաքուն էլ Էրդողանի փեսային է մեղադրում Ադրբեջանի դեմ արշավի համար։ Սեդա Կյուրեղյանն է ուսումնասիրել թեման։ Ադրբեջանն Իրանի դեմ պատերազմում աջակցում է Իսրայելին եւ Բաքվի այս դիրքորոշումը դուր չի գալիս Թուրքիային։ Մեկ ազգ, երկու պետություն բանաձևը կարծես առաջին լուրջ փորձության առաջ է կանգնել։ Հասարակական շերտերից լարվածությունը հասել է ընդհուպ նախագահի մտերիմների շրջանակ։ Էրդողանի գաղափարակից Արդարություն եւ զարգացում կուսակցության նախկին անդամ լրագրող Շամիլ Թայարը X-ի իր միկրոբլոգում ակնարկել է Ադրբեջանին, հիշեցնելով նախորդ տարվա դեկտեմբերի 5-ին ռուսական ՀՕՊ-ի կողմից խոցված ադրբեջանական ինքնաթիռի դեպքը։ 38 ուղևոր զոհվեց։ Ավելին, Պուտինը խոստովանեց, որ ինքնաթիռը խոցել է ռուսական ՀՕՊ-ը։ Ոչ ոք նրանց անպատիվ չանվանեց։ Մենք ձեր գլուխները կկտրենք, սպառնալիքներ հնչեցին։ Հիմա երբ Իրանն ասում է, որ մենք չենք արձակել հրթիռը, եւ միջադեպը դեռևս պարզաբանված չէ, ո՞րն է այս զայրույթի պատճառը։ Իսրայելն է։ Թուրքական կողմի մեղադրանքներն անարձագանք չեն մնացել Բաքվում։ Նոր Ադրբեջան կուսակցության վարչության անդամ Միլի Մեջլիսի աշխատանքի եւ սոցիալական քաղաքականության հանձնաժողովի նախագահ Մուսա Գուլիևը Ադրբեջանի դեմ քարոզչական արշավ կազմակերպելու համար մեղադրել է Թուրքիայի նախագահ Էրդողանի փեսային Բերատ Ալբայրաքին։ Բայց ինչպես այս լարումը սկսվեց։ Նախիջևանի վրա հարվածներից հետո Ալիևը անվտանգության խորհրդի նիստում սպառնալից հայտարարություններ արեց, առանց ապացույցների միանգամից մեղադրելով Իրանին պատվիրված ահաբեկչության եւ Ալիևի ձևակերպմամբ Ադրբեջանի դեմ կեղտոտ գործեր իրականացնելու համար։ Վերջին իրադարձություններից հետո ես գնացի նրանց դեսպանատուն։ Ցավակցություն հայտնեցի։ Սա չգնահատելն ու նսեմացնելը ստոր եւ անշնորհակալ մարդկանց պես վարևելը ոչ մեկին պատիվ չի բերում։ Այս անպատիվ մարդիկ, նրանք ովքեր մեր դեմ այս ահաբեկչական գործողությունները կատարեցին, կզղջան դրա համար։ Ալիևի այս հայտարարությունը անարձագանք չմնաց Իրանին աջակցող Թուրքիայի հասարակական շրջանակում։ Բազմաթիվ գործիչների կողմից չեն դադարում շրջանառվել սկանդալային եւ կոշտ ակնարկներ ուղղված Ալիևին ու նրա վարած քաղաքականությանը։ Անհնար է հասկանալ Ալիևին։ Արդյոք նրա սերը սիոնիստական Իսրայելի նկատմամբ իսկապես այսքան ուժեղ է։ Ավելին ասել անգամ չես ուզում։ Հաշվի առնելով նրա դիրքորոշումն ու հայտարարությունները, մենք չենք կարող խղճալ նրան։ Ակնհայտ է, որ նա ստուգ է դարձել։ Ադրբեջանցիների արյունը մեր արյունն է։ Փաստաբանի առաջ քաշած այս հիմնավորումը առաջ է մղում մեկ ազգ երկու պետություն խոսույթը, բայց արդյոք 30 տարուց ավելի շրջանառվող այս կարգախոսը իրականության վրա է հիմնված։ Սեդա Կյուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունների, երկրում ստեղծված վիճակի եւ նախընտրական պրոցեսների մասին այս պահին զրուցելու եմ կամուրջ քաղաքացիական նախաձեռնության համահիմնադիր Արման Աբովյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Պարոն Աբովյան, լսեցինք Փաշինյանի հայտարարությունները եւ ինչպես միշտ Փաշինյանի գրեթե բոլոր ելույթներում հիմնական առանցքը խաղաղությունն է, խաղաղության ճանապարհը, բայց տպավորություն է, որ Փաշինյանը գնում է ոչ թե խաղաղության ճանապարհով, այլ փորձում է փոխել Հայաստանի պետական գաղափարական հիմքերը։ Նա փաստացի ասում է, որ անկախության հռչակագիրը կոնֆլիկտային փաստաթուղթ է, Արցախ բառը նույնիսկ եկեղեցում հիշատակելը կարող է ընկալվել որպես պատերազմի կոչ եւ միաժամանակ վստահեցնում է, որ միևնույնն է խաղաղության պայմանագիրը կնքվելու է։ Հիմա սա խաղաղության քաղաքականություն է։ Ոչ, այս իշխանությունը գեներացնում է պատերազմ, գեներացնում է արհավիրք եւ սա լոկ հայտարարություններ չեն, որովհետեւ ներկայացնելով Արցախյան հիմնախնդիրը որպես պատերազմի պատճառ,
իրենք ըստ էության ստում են եւ ստում են նենգաբար առանց սա ինչ որ հուզական գնահատական չի, շատ բարձ պատճառով Արցախյան հիմնախնդիրը հետևանք է, ոչ թե պատճառ պատերազմի։ Իսկ պատճառը բոլոր գործընթացների դա Թուրքիա եւ Ադրբեջանի ու ավելի շատ sense, բրիտանական նաեւ, եթե sense ավելի ընդհանրական նայեք, նախագծի իրականացնումն է Մերձավոր Արևելքում եւ մասնավորապես Հարավային Կովկասում հայկական էթնոքաղաքական տարի ոչնչացման, որ ավելի պարզ լինի, այնինչ այսօր այս իշխանությունը անվանում է որպես խաղաղություն, կարելի է ընկալել որպես խաղաղություն միայն մի տեսանկյունից, դա թուրք-ադրբեջանական տանդեմի տեսլականից, օրինակ, շատ հետաքրքիր է հարցնել իշխանություններին Արցախում խաղաղությունը, ես կարծում եմ, որ իրենք պատասխանեն այո, կամ օրինակ նույն իշխանություններին հարցնել, իսկ Արևմտյան Հայաստանում խաղաղությունը նույնպես կպատասխանեն այո։ Նույն խաղաղությունը նախապատրաստում է Հայաստանի համար եւ այս իշխանության վերնախավի եւ ոչ միայն վերնախավի բոլոր հայտարարությունները արգասիկ են խաղաղության գործընթացի Արևմտյան Ադրբեջանի համար, ոչ ավել, ոչ պակաս, այսինքն մենք տեսնում ենք բավականին հմուտ, այստեղ պետք է հուզականությունից դուրս գալ, քաղաքական գործընթաց Հայաստանի Հանրապետության ապամոնտաժման եւ Հայաստանի Հանրապետությունը Արևմտյան Ադրբեջան սկզբից դե ֆակտո, հետո դե յուրե վերածելու գործընթաց, սա հորետեսական կանխատեսումներ չեն, սա այն իրականությունն է, իրողությունն է, որի մեջ մենք ապրում ենք, քանզի եթե մենք հրաժարվում ենք ընկալել եւ ընդունել պատճառահետևանքային գործընթացները, մեր շուրջ, ապա մենք անխուսափելիորեն կանգնելու ենք մի հանգրվանի առջև, որը ըստ էության այս իշխանությունը անվանում է խաղաղություն, իսկ յուրաքանչյուր տրամաբանություն ունեցող մարդ որակում է լավ, որ մեղմ ասեմ, քաղաքական առումով սպանդ։ Վերջին մեկ ամսվա ընթացքում քանի անգամ մեր իշխանությունը խոսել է խաղաղության process-ի մասին, եռակի անգամ ավելի, վերջին մեկ ամսվա ընթացքում միայն 100 անգամ Ադրբեջանը խոսել է Արևմտյան Ադրբեջանի մասին ու ագրեսիվ տոնով։ Տեսեք, այստեղ պետք է կրկին դուրս գալ անձնական նախապատվություններից, այսինքն իշխանություն, ընդդիմություն, Փաշինյան կամ այլ քաղաքական գործիչ։ Մենք պետք է նայենք փաստերի վրա։ Փաստերը ասում են հետևյալը, որ իշխանության բոլոր գործողությունները միտված են ձևավորելու առավել բարենպաստ նպատակներ Թուրքիա եւ Ադրբեջանի համար, նույնիսկ իրենց խոսացող գլուխները, վերջին ժամանակահատվածում չխորշեցին օգտագործել Իրանում տեղի ունեցող իրադարձությունները, պահանջելով, պատկերացնեք, Յան ազգանունով մարդ, դե լավ սենց ասենք, երբ որ ասում են, որ Հայաստանի տարածքով պետք է հումանիտար միջանցք տրամադրվի, որ այդ խեղճ ու կրակ ադրբեջանցիները հարաբերվեն Նախիջևանի եւ օկուպացված իդեպ Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև, մենք մոռանում ենք շատ կարեւոր մի բան, որ դա ըստ էության Հայաստանի ներսից իշխանամետ զանգվածի կողմից Զանգեզուրի միջանցքի լեգալիզացման գործընթացներ, որը կարծես թե թրիփի շրջանակներում կանգնեց, բայց չդադարեց։ Այս իշխանությունը գործում է կոլոբրացիոնիստական, այսինքն կատարածու Թուրքիա եւ Ադրբեջանի հիմնական նպատակների իրականացման տրամաբանության ներքո, քանզի իրենք տեսնում են եւ իրենք սրբիացը սրբոց համոզված են, որ միայն եւ միայն Թուրքիա եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների պայմանական, բարելավման, իսկ իրականում նախապայմանները կատարելու պարագայում իրենց իշխանությունը կլինի, ինչպես իրենք են կարծում, հարատև։ Պետք չէ վախենալ, պետք չէ վախեցնել մարդկանց պատերազմով, ինչի միջալոց բավականին ակտիվ իրականացնում է իշխանությունը, երբ որ կրկին վիրավորում է, այս զգում եք նույնիսկ փորձում են բառեր ընտրել, որոնք նեյտրալ կլինեն, բայց չի ստացվում, վիրավորում է մարդկանց, երբ որ ակնհայտ գործընթացը համարում է կամ անվանում է խաղաղություն։ Չկա խաղաղություն, չի կարող լինել այս պայմաններում։ Բայց այսօր ասում եք ցույց տվեք միտեղ, որտեղ խաղաղ չէ, որտեղ կրակում են։ Եթե չեն կրակում, ուրեմն խաղաղ է։ Եթե բեռները գալիս են, ուրեմն խաղաղ է։ Ես ցավով պետք է արձանագրեմ, որ երեք Եվրոպական խորհրդարանի ամբիոնից նույնիսկ շնորհակալություն հայտնեց այդ բեռների համար Ալիևից։
Այն շնորհակալությունը նույն կերպ ընկալվում է, որ Ալիևի զորքերը ռմբակոծում էին Ստեփանակերտի ծննդատուրը կամ Ալիևի ավազակները հայերի վիզն էին կտրում, ըստ էության դրա համար է շնորհակալությունը հայտնում, որովհետև կոմպլեքսում Պուտինային իսկ երբ որ ասում են, որ մի կետ ցույց տվեք, որտեղ չեն կրակում, եթե ես 1 ամիս առաջ ասեի, որ Դուբայը ռմբակոծելու են, կարծում եմ 99.9% մարդիկ կծիծաղեին իմ դեմքին, չէ՞։ Նույնը այստեղ խաղաղությունը դա ոչ թե երբ որ չեն կրակում, այլ հնարավորություն չունեն կրակելու, երբ որ չեն լարվածություն գեներացնում թշնամիները, այլ դու զրկում ես լարվածությունը գեներացնելու հնարավորությունից։ Չկրակելու թեզը ինքը ամենապրիմիտիվ մարդկանց վիրավորող թեզն է։ Դրա հետ մեկտեղ խաղաղությունը կոմպլեքս է, աշխատանք է եւ ունի շատ կարեւոր մի առանձնահատկություն։ Եթե խաղաղությունը երաշխավորված չէ որոշ գործոնների, հա, ներքո, ապա դա խաղաղություն չէ։ Իսկ երբ որ մարդկանց էշի տեղ դնելով փորձում են առաջ մղել, որ տնտեսական գործոնը, առևտուրը կարող է լինել երաշխիք խաղաղության, ապա եկեք իրենց իշխանություններին մարդկանց մարդիկ գիտեն։ Հիշեցնենք, որ գետ մեկ պետություն չկա, որը իր հարևանին հետ փորձել է պատերազմի կամ գրավի եւ մինչ այդ չունեցե հարաբերություններ տնտեսական։ Խորհրդային միության ժամանակ ադրբեջանցիները եւ հայերը ունեին նույնիսկ նույն անձնագրերը եւ նույնիսկ այնպիսի հարաբերություններ էին, որ շատ դժվար է, չէ, դասակարգել լարված։ Մեկ գիշերվա մեջ հայերը ենթարկվեցին սպանդի։ Ուրիշ օրինակ բերեմ, փոխկապակցվածությունը Իրանի եւ Պարսից ծոցի թագավորությունների առևտրատնտեսային, որտեղ Իրանը վաճառում էր բավականին մեծ ծավալի օրինակ գյուղմթերք, որը հաշվարկվում է միլիարդավոր դոլարներով։ Չխանգարեց, որ Իրանը ուղղակի սկսի ոչնչացնել այդ պետությունները։ Ու նվազագույնը տնտեսական պոտենցիալը։ Այլ օրինակ բերենք ռուս-ուկրաինական պատերազմը։ Այն տնտեսական փոխհարաբերությունները, որոնք ունեին ուկրաինացիները եւ ռուսները, ոչ մի պետություն, ես ձեզ վստահաբար ասում եմ, չուներ փոխկապակցվածության պահով։ Կանգնացրեց դա օրինակ Բրյանսկ քաղաքի ռմբակոծությունը կամ Կիև քաղաքի ռմբակոծությունը։ Այդ հայտարարությունները, որոնք դուք ցիտեցիք, իրենք հաշվարկված են այն մարդկանց վրա, ովքեր նվազագույն ունեն մտավոր ունակությունների խնդիր, այսինքն ոչ լիարժեք են մտավոր առումով։ Ցավոք իշխանությունը համարում է ժողովրդին այդպիսին, բայց ժողովուրդը այդպիսին չէ, մարդիկ այդպիսին չեն։ Եվ այն մարդիկ, ովքեր համարում են, որ հայ ժողովրդի հիմնական մասը մտավոր հաշվանդամ է, ուրեմն մտավոր հաշվանդամները իրենք են, որովհետև չի կարելի վիրավորել մարդկանց, փորձելով նարատիվ առաջ տանել, որ գիտեք ինչ կա, եթե Ադրբեջանը մեծահոգաբար բենզին է մեզ վաճառում, ուրեմն չի գա սպանի։ Տեսեք, որ ավելի կենցաղային բայց եթե եկեղեցում ասեք Արցախ, կգա ու կսպանի։ Այո, ինչ վերաբերում է եկեղեցուն, գիտեք, եկեք մի փորձ անենք, հա, եւ փորձենք ոչ թե մատնանշենք մեղավորին, այլ հարցեր տանք եւ թողենք հետեւությունները մեր հերոստատիտողներին։ Տեսեք, Ադրբեջանը համարում է Արցախը, Արցախյան հիմնախնդիրը որպես օձիք ամբողջ տարածաշրջանի վզին։ Այսինքն մեզ հայերիս է համարում որպես օձիք, բայց տվյալ դեպքում խոսենք Արցախից, հայկական որ քաղաքական ուժն է նույնը համարում։ 1. Պատասխանեք, որ ուժը, տեսեք, անուն չեմ տալիս, երկրորդը։ Ադրբեջանի հոգևոր առաջնորդ ներողություն Կավատի Սուտինյորի դեմքով մի հատ մարդ է Ալաշուքյուր Փաշազադը անվանում է հայ եկեղեցին տերորիստական կազմակերպություն, որը ռևանշիստ է եւ ուզում է պատերազմ։ Հայկական որ քաղաքական ուժն է համարում հայոց եկեղեցու սպասավորներին, բարձրաստիճան սպասավորներին, տերորիստ եւ պատերազմի կուսակցության ներկայացուցիչ։ Անցնենք առաջ։ Ադրբեջանը պահանջում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխություն եւ ըստ էության պահանջում է ձևավորել այնպիսի մի փաստաթուղթ, ինչ է սահմանադրությունը, անձնագիրն է, չէ՞ պետության, համաձայն որի
իրենց ավելի հեշտ կլինի արդեն դե յուրե իրավական մասով իրականացնել Արևմտյան Ադրբեջանի դե ֆակտո լեգալիզացիան այստեղ, երբ որ առաջին փուլով կբերեն ադրբեջանցիներին։ Ով է, որ քաղաքական ուժն է Հայաստանում, նույն մեկին մեկ հիմքերը առաջ տալիս պնդելով, որ պետք է սահմանադրությունը փոփոխվի։ Տեսեք, անուն չեմ տալի քաղաքական ուժի, համեմատականներ եմ հասկացնում։ Եվ ի վերջո, որ քաղաքական ուժն է համարում Հայաստանի կամ հայ ժողովրդի ու ենթադրենք, սենց վերցնենք, արժանապատվությունը, պատիվը, սերը դեպի հայրենիք որպես դեստրուկտիվ գործողություն Ադրբեջանը եւ որ քաղաքական ուժն է Հայաստանում դա համարում, կարող եմ սենց անվերջ շարունակել, հասկացեք, մենք ապրում ենք մի իրավիճակում, երբ որ ցավոք վերնախավը, որը կառուցում է, շարունակում է կառուցել իր քաղաքականությունը մենակ մեծ մտքի շուրջ։ Ինչպես մնալ ավելի շատ իրենց առանձնասենյակներում, իրենց պարգևավճարներից, ասես կարճած իրենց թանգանոց, չգիտեմ, մեքենաներից եւ այլն, պետք չի հասկանում եք մանգալ խորքային ինչ որ պատճառներ, բանը, պետք չի։ Ժորժ ջան, մածունը սպիտակ է, աշխարհը տարակի, Փաշինյանը հայտարարի, որ մածունը սև է, բայց մենք գիտենք, որ սպիտակ է։ Նույնը ընդդիմությունը հայտարարի, որ մածունը սև է, մենք գիտենք, չէ՞ որ մածունը սպիտակ է։ Նույնը այստեղ Թուրքիա եւ Ադրբեջանի դոկտրինալ կոնցեպտի մեջ դրված է, սևով սպիտակի վրա գրված է, որ մենք հանդիսանում ենք իրենց թշնամիները։ Հիմա դու քեզ ճղես մեջտեղից, երեխուդ էլ ոտի տակ մատանես, դա չի փոխում իրենց տեսլականը, խաղաղության եւ պատերազմի որոշողները ցավոք։ Դա այնպես չի, որ մենք ենք նստում հիմա որոշում, կռիվ կլինի թե չէ։ Դա ինչ է պատերազմը, սենց ասենք, գեոստրատեգիկ գործընթացը։ Այդի որոշում են նրանք, ովքեր կոպիտ ասած տեսնում են, որ հնարավոր է պատերազմով ոչնչացնել կամ հասնել նպատակի, ճիշտ է։ Հիմա եթե դու համամիտ ես այդ մտքի հետ, որ քեզ կոտորել են, մորթել են, հայրենիքիցդ զրկել են եւ ի վերջո գալիս ես մի իրավիճակի, երբ որ ասում ես դե լավ ինչ եղել անցել, այսինքն դու կարտ բլանշ ես տալի դեմինին, չէ, դեմինը ինչի չպետք է պատերազմի։ Այսինքն այս իշխանությունը շատ պարզ եւ հստակ ինքը պատերազմ եւ արհավիր գեներացնող է։ Երբ որ ասում են, չէ որ սահմանի վրա չեն կրակում, բայց դրա դիմաց ուզում եի դա էլ անդրադառնայի։ Ինչի չեն կրակում, եկեք սկսենք, շատ պարզ պատճառով։ Հակառակից գանք, իսկ ինչի էին կրակում։ Որովհետև մենք դիմադրում ենք ինչ որ բաների դեմ, չէ։ Հիմա եթե չես դիմադրում, ինչ կա չկա տալիս ես, էլ իմաստը որն է որ կրակի։ Դա գիտեք հավասարազոր է։ Դե ասում եմ հիմա հավասար պայմաններում ենք, իրարից պահանջներ այլևս չունենք, սահմանադրություններ չենք փոխում իրենց պահանջով, սահմանադրությունը փոխում ենք, որովհետև դա կառուցված է եղել կոնֆլիկտային տրամաբանության հիման վրա։ Ստում է, դե ինչ ասեմ, ստում է, որովհետև պահանջները Ադրբեջանը ամենօրյա ռեժիմով են, բա որ պահանջները չունեք։ Բա ինչի համար Ադրբեջանը մինչև հիմա չի ստորագրում այն անտերյանն ինչ է։ Խաղաղության պայմանագիրը։ Հա։ Ինչի։ Տրամաբանություն հասկանում եք, երբ որ ասում են կոնֆլիկտայինի մեջ է կառուցված, այդ կոնֆլիկտայինի մեջ կառուցվածը դու չես բաները քեզ են արել, դու չես պատերազմը սկսել, քո դեմ են սկսել, դու չես էթնիկ զտումներ արել։ Հասկանում եք, սա այնքանով է սարսափելի, որ մեզ որպես մի ժողովուրդ, ում հետևողականորեն ոչնչացնում են, յան ազգանով մարդիկ ներկայացնում են որպես գիտեք, գեներացնող այդ ոչնչացման գործընթացը մարդիկ, այսինքն մեզ իրականում ասում են հետևյալը, Ժորժ ջան, ասում են մի դիմադրի կարողա չսպանեն։ Սա է ասածը։ Իսկ որ իրանք չեն սպանում, տեսեք, իրանք մեծահոգաբար մեզ վաճառում են բենզին, ախր ուղղակի մարդու գլխի մեջ չի տեղավորում այն նենգության խորությունը, որով մարդկանց գլուխը լվանում են։ Հարց տվեք ձեզ, խնդրում եմ ուղղակի հարց տվեք ձեզ։ Ինչի համար հետևողականորեն ոչնչացվում են հայերը ու հայերն են կորցնում իրենց հայրենիքի մասնիկները, բայց այսօր մեզ յան ազգանունով մարդիկ արգելում են նույնիսկ փորձում են արգելել նույնիսկ որ մենք հիշենք դա։ Դուք հասկանում եք, որ բռնաբարում են ուղղակի
ուղակի բռնաբարում են մեր բոլորիս օրինակ նախնիների սխրանքները, մեր հիշողությունը, մեր ամեն ինչը մեզ դարձնում են, գիտեք, որ ավելի պատկերավոր լինի, գոյություն ունի հետևյալ թեզը։ Փափուկ ուժի soft power-ի տեսության մեջ կոչվում է animal step, կենդանու քայլը։ Ինչ է դա նշանակում, երբ որ դու մարդկանցից հանում ես բոլոր այն պատնեշները, համաձայն որի իրենք մարդ են, այլ ոչ թե սնվող էակ, հա մարդ են, այսինքն ընտանիքի զգացում, հայրենիքի զգացում, ընկերության զգացում եւ այլն, եւ փոխարինում ես դա կերով, այսինքն ասում ես կերը տեղը լինի, ամեն ինչ, դա կոչվում է այդ ամբողջ process-ը անասնացում, այսինքն animal step։ Այսինքն հիմա մարդկանց ուղեղից փորձում են ջնջել Արցախ անունը։ Չէ, ոչ միայն Արցախ, Արարատը, ոչ միայն ցեղասպանությունը, ցեղասպանության ոչ թե հիշողություն, այլ մեզ փորձում են դարձնել աննասուն։ Սա չափազանցություն չի։ Հաստատի այսօր նաև Փաշինյանը խոստովանեց, որ իր հրահանգով է աշխատանքից հեռացվել ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրենը, որովհետև համարձակվել է ցեղասպանության մասին եւ Արցախյան հիմնախնդրի մասին պատմող գիրք նվիրել Վենսին։ Ես ավելի քան համոզված եմ, որ Փառք Աստծո մեր բոլորիս մեջ վիրավորվելու նվազագույն ունակությունը չի կորել։ Այն ինչ անում է այսօր ներկա իշխանությունը, մի քիչ մի կողմից էլ նման է քաղաքական ինքնասպանությանը, որովհետև այն խայտառակ ցածր ռեյտինգներով ստիպված է մեզ բարերն էլ օգտագործել, որ ունի այսօր իշխանությունը, փորձեր այսենց, հա, կրկին վիրավորել մարդկանց, կրկին մարդկանց անասնացնել, պնդելով, որ Չէ, հպար դեմքով են այդ ամենը ասում, գիտեք ինձ դա զարմացնում, ախր իրանք հասկանում են, այդ չեն ասում, հպար դեմքով լուրջ ելում են, ասում են ես եմ ասել, ոնց թե ես եմ ասել։ Ինչ է խոսում։ Ասում է պետական քաղաքականության խզում կա։ Պետական քաղաքականության, եթե խոսքը գնում է Ադրբեջանի պետական քաղաքականության հետ, այո, խզում կա։ Բայց եթե խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության մասին, որտեղ կրկնեմ, այս մարդիկ պետության հետ կապ չունեն, իրենց համար պետական ապարատը սկսում է վերջացնում է 3 գործոնների վրա՝ ռեպրեսիվ ապարատ 1, այսինքն մարդկանց բռնեն, դատեն, բերանները փագեն, չգիտեմ ինչ անեն։ Երկրորդը անձնական բարեկեցություն, պարգևավճարներ, չգիտեմ, ինչ տեսել եք ոնց է դեմքերը փոխվել։ Դուք տենում եք իրանք ոնց են մանգալի, ոնց են մարդկանց հետ շփվում։ Հա ճիշտ է, այս վերջերս սկսել են տարբեր տեսակի սննդամթերք ուտել կամերաների դեմը, կարծելով, որ սննդամթերք ուտելը տեսախցիկի առջև դա ժողովրդի ծոցից դուրս գալու նշան է։ Խաղաղության նշան է ասում են։ Դրանով աշխարհին ցույց են տալիս, որ մեր երկրում խաղաղ է եւ մենք հանգիստ ծնվում ենք։ Ուրեմն աշխարհին ցույց տալու համար, որ մեր երկրում խաղաղ է, սննդամթերքի ուտելը մոտավորապես ունի նույն տրամաբանությունը, ոնց որ օրինակ եթե մարդ ուզում է ցույց տա, որ ինքը առողջ է, վազելով գնա ու գլուխը խփի պատին։ Որ ասում են, ես խփում եմ, ես այնց առողջ տղայեմ, որ ասեմ ծառակ կարում եմ, գնամ գլուխս խփեմ պատին։ Կամ շատ լավ մի արտահայտություն կա, սիրտս կտրակի որ չասեմ։ Ժողովուրդ, տեսեք, մեզ որքան, մեզ դե լավ, այս կողմը գնանք, ձեզ բոլորիս ու մեզ այնքան անմեղսունակի տեղ են դրել, որ օրինակ սենց արտահայտություն են անում, ֆանտաստիկ է։ Ուրեմն անվտանգության երաշխիքը կարող է լինել միայն խաղաղությունը։ Ժողովուրդ ջան, գաղտնիքներ են բացում, տեսողության երաշխիքը կարող է լինել միայն աչքերի առկայությունը։ Կուշտ լինելու երաշխիքը կարող է լինել սննդի առկայությունը։ Ուշադիր անձրևի երաշխիքը կարող է լինել միայն ջուրը։ Այն մոտավորապես սրա մեջ է։ Ու սա մեզ փորձում են ներկայացնել որպես քաղաքական դոկտրին, դուք հասկանում եք ով են սրանք։ Խորքային առումով։ Պարոն Աբովյան, հիմա բայց նախընտրական փուլում ձեր ասածը շարունակելով եւ ընդդիմությունը եւ իշխանությունը օրակարգում պահում է մի հարց, որ իշխանությունը ասում է, եթե գնաք ընտրության եւ ընտրեք ընդդիմությանը, պատերազմ է լինելու, որովհետեւ ընդդիմությունը չի ընդունում մեր բերած խաղաղությունը։ Ընդդիմությունն ասում է, եթե գնաք եւ ընտրեք իշխանությանը,
ընտրելու եք Ալիևին եւ պարտվողի քաղաքականությունը։ Հիմա ընտրողը ինչով առաջնորդվի, եթե ոչ պատերազմ է ուզում, ոչ էլ Ալիևին ու Ալիևի քաղաքականությունը։ Ժողովուրդ ջան, ոչ մեկին մի լսեք ձեզ։ Միայն ձեզ լսեք, իրականում մի լսեք, ոչ իշխանություն, ոչ ընդդիմություն, տեսեք, տարօրինակ բան եմ ասում, բայց այնուամենայնիվ լսեք ձեզ, հարց տվեք ձեզ։ Կարող է խաղաղությունը լինել առանց երաշխիքների, առանց երաշխավորված, ասես խաղաղություն լինի, եթե քու կոնտրագենտում դու խաղաղություն ես փորձում հաստատել, քեզ սպառնում է ու պնդում է, որ քո տունը իր տունն է, այսինքն արևմտյան Ադրբեջանի թեզը, կարող է լինել խաղաղություն։ Ինձ մի պատասխանեք, ձեզ, սա մեկ, երկրորդը, այո, իշխանությունը աշխարհի չեմպիոն է, այսպես կոչված 180 աստիճան հակառակ խոսքերի եւ գործողությունների տրամաբանության մեջ։ Կովիդը հիշում եք, պինցետով էին բուժում։ Մի քանի հազար հոգի մարդ զոհվեց։ Հիշում եք մինչև 2020 թվականի ընդཐུպ մինչև սեպտեմբերի 27-ը ոնց են իրենց ճաղում ուղակի մեջտեղից պնդելով, որ պատերազմ չի լինի։ Տեսակ ինչերով։ Հիշում եք, որ թե կարող եմ շատ բաներ հիշեցնել, բայց կարող եմ ասել մի բան, առաջինը, ստում է իշխանությունը, երբ որ ասում է, եթե հանկարծ իրան չընտրեք պատերազմա լինելու, ստում է, վախեցնում է, ասեմ ավելին, ձեզ եւ մեզ շանտաժի է ենթարկում, վախեցնում է։ Եվ այո, այս մարդիկ ունեն ընդամենը մեկ նպատակ՝ փոխանակել իրենց անձնական բարեկեցությունը Հայաստանի Հանրապետության գոյության հետ, ձեր եւ մեր բոլորիս, նույնիսկ այն մարդկանց, ովքեր միջև հիմա իրանց հավատում են։ Սա է, ուրիշ բան փնտրել պետք չի, տենց են այդ մարդիկ որոշել։ Եվ կարծում եմ, որ չեմ կարծում, որ ամենասկզբից տենց մտածված է, չէ, քանզի այս մարդիկ ոչ մի կերպ եւ ոչ մի կապ չունեն իրականում Հայաստանի Հանրապետության հետ խորքային առումով։ Չունեն այդ մարդիկ իրանց համար հասկանում եք Ես ասեմ, երբ ես հասկացա, որ այս մարդիկ ընդհանրապես կապ չունեն ոչի բանի հետ։ 2019 թվականին, երբ որ անհեթեթ բաներ են խոստալի, այմիջալից այդ խոստումները ինչ եղավ, էդ էլ մի հատ հիշացնենք էլի։ Զգացել եք վերջին ամսվա ընթացքում ոնց են սրանք լցվել սիրով դեպի թոշակառուներ։ Դա են թոշակառուներ, որ մի ամիս առաջ հեգնում էին ու ձեռ էին առնում։ Որ առավոտից իրգուն իրաց ճղում են մեջներից, որ ընտրակաշարքներ չեն լինի, բայց այդ 10,000-ները մարդկանց ինչ ընտրակաշարք չի, չնայած տխրեցնեմ ձեզ, չի աշխատելու այդ ձեր ընտրակաշարքները, արդեն չի աշխատում։ Մի հատ դուս եկեք փողոցը մի հատ քայլեք, առանց ձեր ավտոբուսով բերած մարդկանց։ Դուս եկեք քայլեք, մենակ չպատմեք հեքիաթներ, մենք քայլում ենք եւ այլն։ Չեք քայլում։ Մենք չգիտենք, Երևանում չենք ապրում, չենք տենում ոնց է քայլում։ Դուս եկեք այդ թանգանոց ռեստորաններից, հա, տենց այդ բաներից, չգիտեմ, կարգավիճակից։ Արիերեսվեք իրականության հետ եւ ամեն ինչ պարզ կլինի։ Պարոն Աբովյան, քանի որ խոսեցինք ընտրական process-ի նախընտրական շրջանի մասին, վերջին շրջանում ակտիվ գործում է նաև առաջարկ Հայաստանի նախաձեռնությունը, որի շուրջ համախմբվել է Գագիկ Ծառուկյանի թիմը։ Պարոն Ծառուկյանը հայտարարեց, որ ներկայանալու են ընտրությանը սեփական օրակարգով եւ բացառում է իշխանության հետ կոալիցիա կազմելու տարբերակը։ Ձեր գնահատմամբ առաջարկ Հայաստանի նախաձեռնությունը փորձում է դառնալ ընդդիմության նոր բևեռ, թե հնարավոր է նաև կարողանա համախմբի ընդդիմությանը։ Մենք մշտապես դեմ ենք եղել բևեռացմանը։ Պարոն Ծառուկյանը, մշտապես մենք բոլոր յուրաքանչյուր նորմալ մարդ դեմ է բևեռացմանը։ Ժորժան, եթե որովհետեւ բևեռացումը ինքը բերում է բավականին վատ այն ինչ հիմա եղավ, իմիջիալոց իշխանությունն ամեն ինչ որ բևեռացում լինի։ Ամեն ինչ դա մեր իրար միս ուտելը իշխանության այդ պարատանյութն է, որով սրանք աճում են։ Ինչ վերաբերում է առաջարկ Հայաստանին, առաջարկ Հայաստանին այն պլատֆորմ է, որը գալիս է ոչ թե վերևից ներքև տակու կաբինետներից մարդկանց, այլ հակառակ։ Մարդ գիտի խնդիրը, գիտի լուծումը, առաջարկում է եւ եթե այդ լուծումը պայմանական համապատասխանում է խնդրի լուծման հիմնական տեսլականին, ինքը ներառվում է այդ ամբողջ process-ի մեջ։ Եվ առաջարկ Հայաստանին իրականում առանց շապազանցնելու ժողովրդական պլատֆորմ է, այո պլատֆորմ, եւ այո ինչու ոչ, ինքը վերկուսակցական է, արդեն դուք գիտեք բազմաթիվ քաղաքական ուժեր
հայտարարել են, որ առաջարկ Հայաստանի պլատֆորմին միանում են օրինակի համար, թող ինձ ներեն իմ գործընկերները, չեմ կարող չասել այդ օրինակ վերցնենք Սուրեն Սուրենյանցը եւ Անդրանիկ Թևանյանը։ Տարբեր ընդհանրապես տարբեր գաղափարական հենքերի վրա են այդ մարդիկ։ Տարբեր, երկուսին էլ իրականում շատ հարգում եմ, բայց տարբեր են այդ մարդիկ։ Հիմա ինչ, ստացվում է, որ այդ տարբեր բևեռները պետք է իրար միս ուտեն փորթափեն, ոչ։ Ոչ, այդ մարդիկ տեսան, որ գոյություն ունի։ Եվ իրանց թիմերը տեսան առաջարկ Հայաստանի գաղափարը, իրենք իրենց առաջարկներով հանդես եկան եւ այդ գաղափարի ներքո հիմա այս process-ի մեջ են։ Բայց դիմադիր ընտրազանգված այսօր բավականին պահանջկոտ է, պարոն Աբովյան։ Ինչ պիտի առաջարկի առաջարկ Հայաստանի նախաձեռնությունը, որ կարողանա ընդդիմադիր ընտրազանգվածի համար ընկալելի լինել եւ ընդունելի։ Առաջարկ Հայաստանի պլատֆորմը ինքը ոչ թե աշխատում է զանգվածի վրա, անդիմադիր կամ իշխանական։ Ինքը ժողովրդի իրականում, ժողովրդի տեսլականից ծնված մի պլատֆորմ է, մի դե լավ դոկտրին է, այսպես ասենք։ Եվ ոչ թե առաջարկ Հայաստանին է առաջարկում, այլ առաջարկ Հայաստանին ինքը սիստեմավորում է, հավաքում է, վերլուծում է, դարձնում է որոշակի ստիպված եմ ասել որպես product եւ ասում է Ժորժ ջան, էսա ձեր ասածը պատկերացրեցիք օրինակ դե լավ որտեղից ածնվի երաշխավորված խաղաղության դոկտրինը, հա, Ծառուկյանի, որը ինքը հնչեցրել է, որտեղից մարդիկ հարց են տալի, այս իշխանությունը առավոտից իրիկուն ճղում է իրան, որ եկել է խաղաղություն, բայց տարածքները օկուպացված են, ադրբեջանցիները գալիս են Հայաստան արդեն վստահաբար տեսած կլնեք, չէ՞, Աշոցքում, որ ձեռները գրպանները դրած, թուրքը մաներ գալի, իրա տուններ ման գալի, տենց լուրջ դեմքով տերը հետ է եկել, էլի տենց էր իրան դրսևորում։ Մարդիկ ասում են, խափում է այս իշխանությունը, բա խաղաղությունը ո՞նց պետք է լինի։ Այո, այդ հիման վրա մարդիկ տարբեր մասնագետներ, վերլուծաբաններ, դիվանագետներ, տարբեր ոլորտի մասնագետներ առաջարկ են նախապատրաստել, որ միակ խաղաղության դոկտրինը դա երաշխավորված խաղաղությունը, այդ ո՞նց է այդ խաղաղությունը երաշխավորվում։ Այդ ամենը ներառված է առաջարկ Հայաստանի մեջ։ Գյուղատնտեսություն։ Պրիմիտիվ բան եմ ասում, շատ պարզ, որի մասին Երևանում ցավոք չի խոսվում։ Գեղարքունիքի մարզում օրինակ բերքը հավաքում են, բերքը չեն հասցնում վաճառ, փչանում է այդ բերքը։ Ինչ պետք է անի գյուղացին։ Մի տարի գլուխը պատով տվել է, առավոտից երեկո անտանելի պայմաններում աշխատել է։ Մի կերպ ծերը ծերին հասցնելով հիմա այդ բերքը չի վաճառում, ինչ պետք է անի։ Գալցեն ասում են Ժորժ ջան, միակ ելքը, հա, հեծանիվ հորինել պետք չի, պետք է լինեն օրինակ սառնարային տնտեսություններ։ Ահա, խնդրեմ։ Այսինքն չկա պուճուր եւ մանր խնդրեմ։ Կան խնդիրներ, որոնց լուծումը գալիս է տակից, այսինքն տակից ես նկատի չունեմ հատակից, այլ հասարակական ընկալման մեզ բոլորից։ Ես անձամբ լինելով վերլուծաբան, այո, կան խնդիրներ կապված, չգիտեմ, արտաքին քաղաքականության հետ։ Այո, ես էլ եմ իմ պուճուրիկ ինչ-որ մի մասը առաջարկի, որ Ժորժ ջան, օրինակ իրանական քեյսում սենց պետք է վարվենք, ճիշտը սա է։ Կամուրջ քաղաքացիական նախաձեռնություն է մեր գործընկեր Լուիզա Սարգսյանը, օրինակ, մեր գործընկեր, հա, Ռաֆայել Հունանյանը եւ այլն։ Մենք ինչ ենք արել, նստել ենք, մտածել ենք, որ այո, խնդիր կա, խզված այդ կապերը Հայաստանի ներսում, հասարակական կազմակերպությունների Սփյուռքի հետ եւ այն պետքա վերական կամուրջներ պետք է կառուցենք։ Ձևավորել ենք ձևաչափ եւ այդ ձևաչափով շարժվում ենք։ Ասեմ ավելին օրինակ, Շաքե Իսայան, Միքայել Մելքումյան, տնտեսական գծով եւ սոցիալական գծով, Տիկին Իսայանը սոցիալական գծով եւ առաջարկներ են մարդիկ ձևավորում։ Աշխատում, այսինքն ինքը, գիտեք ոնց, կենթանի օրգանիզմ է, այսինքն ինքը աշխատում է։ Եվ այո, շատ լեգիտիմ հարց եք տալի, որ ինչ պետք է առաջարկի Հայաստան, բայց ինքը հենց առաջարկը Հայաստանին հենց ինքն իրեն արդեն առաջարկի։ Մարդիկ պետք է, գիտեք ոնց, չի կարելի մարդկանց դուրս մղել, ինչը մենք տենում ենք վերջին ժամանակահատվածում, ոչ միայն վերջին ազնիվը մենք էլի։ Երբ որ ցավոք մարդկանց կարծիքը եւ խնդիրների լուծման տեսլականը վերջում էր դիտարկվում, սկզբից դիտարկվում էր տաքուկ կաբինետներում ձևավորված տեսլականը։ Մենք ասում ենք պետքա հակառակը լինի։
Շնորհակալություն պարոն Աբովյան, հարցերը շատ են, բայց ինձ հուշում են, որ մեր ժամանակը սպառված է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ զրուցում էի Կամուրջ քաղաքացիական նախաձեռնության համահիմնադիր Արման Աբովյանի հետ։